Ողջույն, Իրավունք TV-ի եթերում այսօր խոսելու ենք հայ առաքելական եկեղեցու թերևս ամենաերիտասարդական տոներից Սուրբ Սարգսի մասին։ Այսօրվա իմ հյուրն է Արարատյան Հանրապետական թեմի տեղեկատվական բաժնի պատասխանատու Նոեմի Անդրեասյանը։ Ողջույն Նոեմին։ Բարև ձեզ, շնորհակալություն ինձ տաղավարում հյուրընկալելու համար։ Նոեմի, խոսենք այսօր Սուրբ Սարգսի տոնի, խորհրդի, կատարվող իրադարձությունների և միջոցառումների մասին։ Ով էր Սուրբ Սարգիսը և ինչու էր այն համարվում երիտասարդների բարեխոս։ Սուրբ Սարգիսը հույն զինվորական զորավար էր և հայտնի էր իր բազմաթիվ մեծագործությունով, սխրանքներով և հաղթանակներով։ Քրիստոնյա լինելու համար նա ընդհատ էտապնդումների մեջ էր և որպեսզի իրեն ու տղային վտանգ չսպառնի, նա գալիս է Հայաստան, Տիրան թագավորի մոտ է բնակվում, բայց հետո ստիպված է լինում գնալ Պարսկաստան, շապուհ արքայի համար հաղթանակներ տանել, բայց քրիստոնյա լինելու համար շապուհը նրան նահատակում է, սպանում է Սուրբ Սարգսին, նրա մարտիրոս որդուն և ևս 14 զինվորականների, որոնք հրաժարվում են հրաժարվել քրիստոնեությունից, Քրիստոսից և դավանափոխ լինել։ Հիմնական կենսագրական տվյալները, որ մենք գիտենք Սուրբ Սարգսի մասին, սա է, իսկ երիտասարդների բարեխոս համարվում է նրա համար, որոնց ժողովրդական պատմությունների, լեգենդների, երբ որ երիտասարդները դիմում են Սուրբ Սարգսին, նա շատ արագահոս և շատ արագ արձագանքող սրբերից մեկն է և երիտասարդների ցանկություններն արագ հասցնում է Աստծուն և արագ օգնում է երիտասարդներին, հատկապես շատ պատմություններ կան, թե ինչպես երիտասարդը չէր հասցնում իր խոստման ժամանակ հասնել և ապագա աներոջ առաջ հայտնվել ճիշտ ժամանակին, որպեսզի իր սիրեցյալին կնության առներ, դիմում է Սուրբ Սարգսին և Սուրբ Սարգսին իր արագավազ ձիով գալիս է երիտասարդին վերցնում և շատ արագ բուքի միջով, փոթորիկի միջոցով հասցնում տեղ և տղան իր խոստումը հասցնում է կատարել և գնության վերցնել իր սիրեցյալ աղջկան։ Եվ իր արագահաս այս հատկանիշն է, որ երիտասարդներին ավելի շատ իրեն դիմելու առիթ է տալիս, որպես բարեխոս Աստծո առաջ իրենց ցանկությունները Աստծուն հասցնելու համար հենց Սուրբ Սարգսին են դիմում։ Սուրբ Սարգսի տոնին բացի եկեղեցական արարողակարգերից ժողովուրդը նաև ինքն իր համար ծեսեր է հորինել և այդ ծեսերով առաջնորդվում է, դրանցից է փոխինձ դնելը, աղաբլիթ ուտելը, ինչպես է եկեղեցին վերաբերվում այս իրադարձություններին և որոնց է հավանություն տվել և ժողովուրդը շարունակում է այդ ծիսական արարողությունները կատարել։ Մինչև խորհրդային շրջանը ժողովրդի կյանքում առանձնացված չէր, սա ժողովրդական է, սա եկեղեցական է, սա հոգևոր է, սա աշխարհիկ տոն է, անկան միաձուլված և միատար համակարգ էր այդ տոնածիսական համակարգը, կենցաղավարությունը, որ մարդիկ դա չէին առանձնացնում, մարդիկ առավոտյան գնում էին Սուրբ Պատերագրին մասնակցում են, հաղորդում են և գալիս էին շարունակում են իրենց տոնը նշել, որ եկեղեցում չէին նշում, բայց ունեին իրենց տոնական համակարգին բնորոշ ծեսերը, այսինքն եկեղեցին նորմալ էր վերաբերվում, որովհետև դա մարդկանց ամենօրյա կենցաղի մասն էր, ամենօրյա կերպն էր իրենց ապրելու, ու հենց եկեղեցու ավանդույթների պահպանման շնորհիվ է, որ այսօր շատ ավանդույթներ մեզ մոտ պահպանվել են։ Այդ իմաստով եկեղեցին բավական նորմալ է վերաբերում։ Իհարկե եկեղեցին խորհուրդ չի տալիս աղաբլիթին վերաբերել այնքան լրջորեն, որ դա գուշակության վերածվի, բայց դա որպես ժողովրդական խաղ այսօր էլ տարածված է և մենք էլ, ես էլ որպես եկեղեցում աշխատող քահանաներն էլ, ովքեր գնում են տարբեր հարցերի, պատմում եմ, որ այսպիսի սովորություն կա ժողովրդական այդ ծեսի մեջ կա, բայց ուղղակի որպես խաղ, որովհետև դա իրական ոչ մի հիմք չունի և վտանգ կարող է լինել, որ տանի մարդկանց մոտ սնահավատության։ Այդ իմաստով շատ նորմալ է և ժողովուրդը ըստ եղանակային պայմանների իրենց հնարավորությունների սահմանում պիտի տոնային տոնը և ուտեստներ պիտի առանձնացնեին և տարբեր սովորություններ ունեցող կրատեսակներ վերագրեին տոնին, պիտի ամբողջությամբ հարստացնեին տոնատիսական համալիրը։ Սուրբ Սարգսին ավելի շատ բնորոշ էր ծորենի, աղանձի, աղացած ծորենի փոխինձի հետ կապված ճաշատեսակները, փոխինձից քաղցրեղեն էին պատրաստում և այլն, և ժողովրդական սովորության, որպեսզի վստահ լինեն, որ Սուրբ Սարգիսն իրենց աղոթքները լսել է կամ իրենց տուն այցելել է, իրենց համար Աստծո օրհնությունը բերել, ալյուրով կամ փոխինձով սկուտեղը դնում էին տանիքին, երթիկների մոտ կամ բակում իհար մարտեղ, եթե առավոտյան ձիու սմբակի հետք էին հայտնաբերում, ընդունված էր համարել, որ իրենք Սուրբ Սարգսից, Աստծո կողմից Սուրբ Սարգսի բերած օրհնության արժանացել են և իրենց տանը այդ տարի օրհնաբեր ընթացք է սպասվում։ Առանձնացնելու կարիք չկա, եկեղեցին շատ նորմալ է վերաբերում ժողովրդական սովորություններին, որոնք իսկապես և խաղի տեսքով են և մարդկանց ավելի կենցաղը, կյանքը հարստացնելու համար ավելի հետաքրքիր են դարձնում։
Նորին Սուրբ Ուծություն Տերտեր Գարեգին II Վեհապար Հայրապետի տնօրինությամբ Սուրբ Սարգիսը վերջին տարիներին համարվեց որպես երիտասարդների բարեխոս և երիտասարդների օրհնության կարգ է կատարվում եկեղեցիներում և Արարատյան Հայրապետական թեմը արդեն քանի տարիներ է միջոցառումներ է կազմակերպում Սուրբ Սարգսի տոնի առիթով այս տարի ինչ է կազմակերպել և ինչ իրադարձություններ են լինելու Վեհապար Հայրապետ ուշադիր է երիտասարդների նկատմամբ նույնիսկ Արարատյան Հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ եղած տարիներին երիտասարդների նկատմամբ իր առանձնահատուկ վերաբերմունքի շնորհիվ ստեղծել էր երիտասարդացումություններ, հարյուրթիաստներ, որտեղ երիտասարդները գալու հոգևոր սնունդ ստանալու, իրենց ինքնությունը ճանաչելու հնարավորություն կունենային, եւ երբ որ արդեն Վեհապար Հայրապետը դարձավ կաթողիկոս, երիտասարդների այս սիրած տոնը Սուրբ Սարգիսը հայտարարեց երիտասարդների օրհնության օր ցանկացած ժամանակ ցանկացած երիտասարդ կարող է մտնել եկեղեցի եւ օրհնություն ստանալ քահանային խնդրել որ իր համար աղոթեն կամ ունեն օրհնությունը ստանալ բայց երբ որ տարվա ընթացքում կա հստակ մեկ օր որ առանձնահատուկ երիտասարդներին է նվիրված կասում ցանկացած երիտասարդի համար հաճելի պիտի լինի Եվ երբ որ ունեինք արդեն Վեհապարի տնօրինությունը Արարատյան թեմում մեր առաջնորդական փոխանորդ Նավասար Ծրփազանի օրհնությամբ, աջակցությամբ եւ իր անձնական հոգացությամբ տոնին կարծես թեվ տվեցինք, որովհետեւ խորհրդային շրջանում տոնը մոռացության էր մատնվել, որոշ մարդիկ միայն աղի բլիթներին հիշում, երբեմն մի քիչ ավելի կրոնական ընտանիքներում տատիկներից մնացած ավանդույթի համաձայն գուցե գնում էին մոմային վառում եւ այլն, բայց տոնը որպես տոն, որտեղ մարդիկը կարողանան ինտեգրվել, իրենք մասնակից դառնան, իրենք իրենց համ վերագրեն այդ տոնը չկար։ Եվ արդեն մոտ 14-15 տարի Արարատյան թեմը տոնին մարմին է հաղորդել, որտեղ երիտասարդները եւ անելիք ունեն եւ փոխադարձաբար մասնակցում են տոնին, ու մենք էլ ամեն տարի փորձում ենք ինչ-որ նոր բան ավելացնել, նոր շրջանակներ ներգրավել երիտասարդներին, նոր ծրագրեր առաջարկել մասնակցելու եւ իրենց ուղված հարթակներ ունենալու համար։ Այս տարի կոնկրետ ինչ միջոցառումներ են կազմակերպվում։ Հիմնական տոնածիսական առանցքը պահում ենք, այսպես ասած, տոնի օրը, որ այս տարի նշելու ենք փետրվարի 8-ին, առավոտյան Մատենադարանից Սուրբ Սարգիս եկեղեցում ընդօրինակված 17-րդ դարի ավետարան պիտի բերվի, եւ Մարաթոր Սուրբ Էջմասնից պիտի բերվի Սուրբ Սարգսի մասունքագիր աճը։ Դրանք ժողովրդի խոնարհմանը պիտի դրվեն մինչև օրվա վերջ, բայց պատարագի ավարտին նաև երիտասարդների օրհնության կարգ է կատարվելու այդ օրը Սուրբ Սարգսի աննկալող բոլոր եկեղեցիներում պատարագ է մատուցվելու Արարատյան թեմում նրանք երեքն են առաջնորդանից Սուրբ Սարգիս եկեղեցում նորնորքի Սուրբ Սարգիսը եւ Արգավանդում ունենք Սուրբ Սարգիս այնտեղ երեք տեղում էլ պատարագը կմատուցվի Սուրբ Սարգիսում պատարագը կմատուցվի Նավասար Ծրփազանի հանդիսապետությամբ եւ Նավասար Ծրփազանը Սուրբ Սարգսի աճով եւ ավետարանով կողնի մասնակից երիտասարդներին եւ բոլոր ներկաներին իր օրհնությունը կտա։ Արդեն 4-րդ տարին Նավասար Ծրփազանի կողմից Արարատյան Հայրապետական թեմը պարգևատրում է ժամանային գծում ժամկետային զինծառայողների, լավագույն ժամկետային զինծառայողներին, ովքեր աչք են ընկել իրենց ծառայությամբ։ Այս տարի հիմա Պաշտպանության նախարարության հետ ցուցակն ենք վերջնականապես ճշտում, որտեղ դիմում ենք Պաշտպանության նախարարությանը ներկայացնելու այդ զինվորականներին, զինվորներին, գուցե նաև պայմանագրային զինծառայողներ ընդգրկված լինեն այս տարվա ընթացքում։ Հիմա պատարագի ավարտին զինվորների օրհնությունը կկատարվի եւ պատարագի ավարտից հետո կլինի լավագույն զինվորների պարգեւատրում։ Նրանք կստանան եւ դրամական պարգեւատրումներ եւ Սուրբ Սարգսի տոնը խորհրդանշող զարդապատկեր։ Նախորդ տարիներին զինվորները արժանացել են նաև արձակուրդի պաշտպանության նախարարության կողմից, արձակուրդ է տրվել, հիմա չգիտեմ պաշտպանության նախարարությունը այս տարի հնարավորություն կունենա նրանց արձակուրդ տրամադրել թե չէ։ Դրանից հետո կարևոր ու ավանդական դարձած մեր քայլերտն է լինելու, խաչերտն է լինելու Սուրբ Սարգիս եկեղեցուց դեպի Սիրահարների պուրակ, ձիավոր զինվորական կունենանք, որը կխորհրդանշի Սուրբ Սարգիսին խաչվառներով, ոգևորականների առաջնորդությամբ երիտասարդները եւ բոլոր ցանկացողները կարող են մեզ միանալ երթին մասնակցել։ Նպատակ ունենք ուղղակի մարդկանց քարոզել, հիշեցնել, որ այսօր տոն է, այսօր մենք քրիստոնեության համար նահատակված Սուրբ Սարգսին ենք մեծարում, ցույց տալու նաեւ մեր հավատարմությունը քրիստոնեության ու մեր եկեղեցուն։ Եվ կլինի անպայման Սիրահարների պուրակում հատուկ երիտասարդների համար նախատեսված տոնական համերգ, ու նախատեսում ենք ու հրավիրում ենք երիտասարդներին նաև գալու այդ օրը նաև իրենց ազգագրական հայկական
պարով միանալու, մասնակցելու եւ մեծ տնախմբության վերածելու իրենց օրը։ Վերջին տարիներին տարբեր կազմակերպություններ, տարբեր կառույցներ իրենք են հետաքրքրություն ցուցաբերում տոնին ներգրավվելու։ Մեր լավ գործընկերներից մեկի հետ արդեն 4-րդ տարին իրականացնելու ենք իմ գաղտնի գրքասեր ծրագիրը։ Նպատակը ոչ միայն երիտասարդներին շնորհավորելն է, այլ նաև խթանելը գիրքը, գրքի նկատմամբ վերաբերմունքը, գիրքը որպես լավագույն նվեր ընկալելու այդ սովորույթը, եւ մարդիկ գալու են, գաղտնի գիրք են գնելու, իրենց գիրքը թողնելու են գրախանութում, որոշակի զեղչերով նաև, առանց անունը նշելու եւ իրենց թված կոնտակտերով զանգելու են իրենց իրեցյալին, ասենք որ ձեզ գրքով սեր են խոստովանել, համեցեք ձեր նվերը ստացեք, եւ ունենք տարբեր գործընկերներ, ովքեր նաեւ նվեր ստացողի համար անակնկալներ են պատրաստելու ծրագրին ծանոթանալու կամ ծրագրի համար ավելի մանրամասն հիմա ձեր եթերում չզբաղացնեմ, ուղղակի ասեմ, որ հեշթեգ ունենք Facebook-ում եւ Instagram-ում հնարավոր կլինի գտնել իմ գաղտնի գրքասեր վերնագրով, որ փնտրեք, նախորդ տարիների նյութերն էլ կբերի, այս տարվա ակցիան էլ կբերի, կկարողանան դեռ մասնակցել, գալ իրենց իրեցյալներին գրքով սեր խոստովանել։ Սուրբ Սարգսի տոնին շնորհավորում են նաեւ բոլոր սարգիսներին, որն է անվանակոչության տոնի խորհուրդը։ Սուրբ Սարգսի տոնին շնորհավորում են եւ Սարգսիներին, եւ Սարգսյաններին, եւ Մարտիրոսներին, եւ Մարտիրոսյաններին, որովհետեւ այդ օրը այդ անունը կրող անձանց անվանակոչության տոնն է։ Հնում երկար ժամանակ, շատ երկար շրջան մարդիկ իրենց ծննդյան օրը չեն նշել եւ նշել են իրենց անվանակոչության տոնը, այսինքն որ սրբի անունը որ գրել են, այդ սրբի տոնի օրը իրենք շնորհավորանքներ են ստացել, նվերներ են ստացել, բարեմաղթանքներ են ստացել, այդ օրը նշելով որպես իրենց անվանակոչության տոն, այդ կերպ նաեւ իրենց աղոթքը իրենց անվանակից սրբին հղելով, նրա բարեխոսությունը խնդրելով, եւ քանի որ Սուրբ Սարգսի հետ մենք նշում ենք նաեւ իր տղամարդիրոսի անունը, տոնի անվանակոչության մեջ մտնում են նաև մարտիրոսներն ու մարտիրոսյաներն, այնպես որ փետրվարի 8-ին, եթե ունեք Սարգիսներ եւ մարտիրոսներ, իրենց կարող եք շնորհավորել եւ իրենց համար բարեխոսություն խնդրել այդ երկու սրբերից։ Սուրբ Սարգսին նախորդում է Պաքի շրջան, որին ժողովուրդը սովորաբար կոչում է Սուրբ Սարգսի Պաք, որքանով է այն իրողության համապատասխանում։ Ճիշտ է, դա սխալմունք է, ուղղակի քանի որ առաջավորած Պաքը նախորդում է Սուրբ Սարգսին, երկու շաբթից մինչև ուրբաթ առաջավորած Պաքն է, շաբաթը նշում ենք Սուրբ Սարգսի տոնը, ժողովրդի դա այդ կապն են տեսնում եւ ասում են Սուրբ Սարգսի Պաք, իրականում դա առաջավորած Պաքն է, առաջավորած է կոչում, որտեւ դա առաջին Պաք ներ հայ ժողովրդի կյանքում, որը սահմանեց Սուրբ Գրիգոր Լուսավորիչը հայկական մեծ դարձից առաջ, բոլոր թագավորից սկսած մինչև վերջին ռամիկը ծոմ պահեցին, այսինքն հրաժարվեցին ուտելիքից եւ միայն ջուր էին խմում, 5 օր այդ ծոմապահությունից հետո խոստովանության արեց Գրիգոր Լուսավորիչը եւ նրանց արածանի գետում մկրտեց դարձնելով քրիստոնյաներ։ Այդ 5 օրերի պահքը խորհրդանշում է Գրիգոր Լուսավորչի հաստատած այդ ծոմապահության շրջանը, որը մաքրության մի շրջան է խորհրդանշում քո ներքին ինքնահայեցողության, ինքնաքննումի համար, ապաշխարության շրջան, որպեսզի դու կարողանաս մաքրված դուրս գալ եւ որպես քրիստոնյա նորից սկսես քո գործունեությունը։ Առաջավորած պահքը Սուրբ Սարգսի պահքի հետ ուղղակի կապ չունի, համընկնում է միշտ տոնածիսական համակարգ։ Իսկ ժողովրդական ծիսակարգում հնում ինչպես էին նշում Սուրբ Սարգսի տոնը։ Քանի որ եկեղեցական կանոնների օրը փոխվում է մայրամուտին, երեկոյան ժամերգությունից հետո համարվում է, որ օրը փոխվել է, այսինքն այսօր այս տարի մենք փետրվարի 7-ի երեկոյան արդեն ամսի 8-ի մեջ ենք մտնում եւ ամսի 8-ի տոնական այդ համակարգն ենք սկսում նշել։ Երեկոյան աղջիկները կամ չամուսնացած տղաները նաեւ աղի բլիթեին ուտում, հուսալով, որ երազուն կտեսնեն իրենց ապագա կողակցին, ամուսնուն կամ կնոջը, այդ խաղով էին խաղում, առավոտյան գնում էին պատերակի էին մասնակցում եւ իրար նվերներ էին տալիս, երբեմն լինում էր, որ իրար հավանած տղան, երբ որ հավանում էր աղջիկան կամ աղջիկ ուզում էր ցույց տալ, որ ինչ որ մի տղայի նկատմամբ ուշադրի եւ այլ ինչ որ խնձոր, քաղցրեղեն կամ ինչ որ բան էին նվիրում իրար, որը խորհրդա նշում էր իրանց սերը, ուշադրությունը գրավելու համար էր արվում։ Հետաքրքիր է, որ հայկական տոնածիսական համակարգում տոները կարծես թե համարյա առանձին-առանձին հանդես չեն գալիս, այսինքն մեկից անցում է կատարվում մյուսին, ինչ որ հետաքրքիր շղթայի ձևով, եւ Սուրբ Սարգսի տոնից հետո սկսում էին բարեկենդանյան տոնախմբությունների օրերը, այսինքն Սուրբ Սարգսից մինչեւ բարեկենդան մոտ 2 շաբաթ է, եւ այդ շրջանում սկսում էին բարեկենդանյան շաբաթը մեծ տոնախմբություններով, առատ հյուրասիրությամբ, ռազմական եւ սպորտային խաղերով, այդ ընթացքում համարվում էր
ազատության շրջան, երբ որ հարցը կարող էր սկեսրոջ տնազաններ, նույնիսկ որոշ տարածաշրջանում չխոսկալության արգելքներ վերանում, երբ որ հարցը կարող էր իր ավագ տեկերների կամ սկեսրայրի հետ խոսել, անգամ ինչ-որ բաներ ասել, երբ որ գյուղացին կարող էր ծաղրել կամ տնազանել կամ գյուղապետի թերությունները բարձրացնել, եւ այդ ընթացքում ոչ ոք չէր վիրավորվում, որովհետև բոլոր գիտեն, որ դա բարեկենդանի շրջանը նեղանալու առիթ չկա եւ լիցքաթափվելու եւ նորովի լիցքավորվելու ժամանակաշրջան էր։ Ու ինչպես Եվրոպայում ընդունված է կառնավալները նշել դիմակներով եւ այլն, հայկական միջավայրում բարեկենդանը եւս դիմակահանդեսով, դիմակախաղերով նշվել են, հատուկ կենդանիների դիմակներ էին պատրաստում, կերպարներ էին, հագուստներն էին իրենց համար սարքում, զգեստավորվում էին տարբեր կենդանիների տեսքով ու խաղում էին։ Եվ դա պահքից առաջ այդ աշխարհիկ կյանքի իրենց այդ հավաքած էմոցիաները պարպելու եւ հանգիստ խաղաղված մտնելու պասի շրջան հրաշալի առիթ էր լինում։ Այսօրն էլ, քանի որ մեր իրականության մեջ մենք ուրախության տոների պակաս կարծես թե ունենք, փորձում ենք խրախուսել նաեւ բարեկենդանի վերազարթոնքը, որովհետեւ նիսկավորվելու, իրար շնորհավորելու, ուրախանալու, նոր լույսով, ուրախ լույսով իրար տեսնելու հնարավորություն պիտի դառնա, դա էլ է։ Շնորհակալ եմ Նոեմի մեր հրավերքը ընդունելու եւ տոնի մասին համառոտ ներկայացնելու։ Իսկ մենք հիշեցնենք, որ այս տարի փետրվարի 8-ին Հայ Առաքելական Եկեղեցին նշում է Սուրբ Սարգիս Զորավարի տոնը։ Միացեք միջոցառումներին։ Իսկ եթե հարցեր կունենաք տոնի հետ կապված, գրեք kahanak@am ինտերնետային կայքի Facebook-յան էջին եւ ձեր բոլոր հարցերի պատասխանները կստանաք։ Հաջողություն։Սիրում ենք այս գարեջուրը։